Կարող եմ առաջարկել մի լավ տարբերակ։ Դուք եւ Կատյան պետք է ամուսնանաք։ Սա կեղծիկ է։ Մենք պատրաստվում ենք մեկնել Հայաստան, Պապիկի մոտ։ Այս գցավը տանը։ Ես Կատյան եմ։ Հայրիկի սիրուհին չէ։ Պապան նորից սիրահարվել է։ Նրանք պարզապես միասին աշխատում են։ Եվ այդ ամենը քո երեխաների աչքի առաջ։ Հարսանիքը լինելու է։ Լսում ես։ Մեր տղան 12 տարի անց վերջապես տուն վերադարձավ։ Հերիք է դաստիարակես, մի քիչ էլ սիրիր։ Հեյ, ի՞նչ կաչկա։ Հոփ, հոփ, աղջիկ ջան։ Էդ ինձ ես ասում։ Ես այդ հարսանիքին ներկա չեմ լինելու, վերջ։ Հա-հա, լինելու է։ Հեյ։ Մեր սրտի տնակը սեպտեմբերի 5-ից բոլոր կինոթատրոններում։